Կոտայքի մարզում Նոր Գեղի Եղվարդի տրանսպորտային հանգույցի ավտոճանապարհի Հրազդան գետի վրայի կամրջի վերանորոգում, Կոտայքի մարզում, Արարատի մարզում Վաղարշապատ Մասիս ավտոճանապարհին գտնվող կամրջի հիմնանորոգում, Լոռու մարզում Սանահին կայարանում քանդված կամրջի փոխարեն պողպատե ֆերմաներով թռիչքային կառույցով ժամանակավոր կամրջի կառուցում, սա այն կամուրջն է, որ գնացել տեսել ենք, արդեն պատրաստ է, Արմավիրի մարզում Վաղարշապատ Ծաղկունք ավտոճանապարհին գտնվող կամուրջի հիմնանորոգում եւ Արմավիրի մարզում Աղավնատուն Ամբերտ ավտոճանապարհին գտնվող կամրջի հիմնանորոգում, Գեղարքունիքի մարզում M4-ից դեպի Սևանի թերակղզի տանող ավտոճանապարհի 100 մետր փլուզված հողային պաստառի շեպի վերականգնում։ Այստեղ տեղեկանքի ճիշտն ասած որոշ տեղերում պարզ չէր դե ավարտվել է թե չի ավարտվել, եթե հանկարծ իմ խոսքից, այսինքն ես անգիր չեմ հիշի, որն է ավարտվել, որը չի ավարտվել, այսինքն որը չի ավարտվել, ուրեմն ընթացքի մեջ է, որը ավարտվել է, դե ուրեմն ավարտվել է։ Հարգելի գործընկերներ, քանի որ sense մեծ ճանապարհային թեմա ենք քննարկում, ես երկու հարցեր եմ ուզում անդրադառնալ նորից, խոսքը Երևանի եւ Գյումրիի ճանապարհների մասին է։ Իհարկե փորձը մեր ինչա ցույց տալիս եւ եզրակացությունը այդտեղ միանշանակ է, որ այն դեպքերում, երբ որ մենք ժամանակահատված ենք ունենում, որ քաղաքային իշխանությունները ինչ-ինչ պատճառներով որոշում են, որ տենց մեկուսացած աշխատեն եւ կառավարության հետ նորմալ չեն համագործակցում, դրա հետևանքները երևում են։ Եվ դրա հետևանքները երևացին եւ Երևանում եւ Գյումրիում էլ ահավոր ձև են երևում։ Ես այն օրը մի հատ ահավոր տեսարան էր, երբ որ Գյումրիի անի թաղամասում, սենց փոսերի միջով ուղակի երթևեկում ես, Գյումրի ցուցանակը, հենց որտեղ գրած է Գյումրի ցուցանակ, ցուցանակից 3 սանտիմետր այն կողմ սկսում է գերազանց որակի ճանապարհը, այսինքն Գյումրիից դուրս եկար գերազանց որակի ճանապարհը։ Այս ամեն ինչը նրա հետևանք է, որ քաղաքային իշխանությունները երկար ժամանակ եւ այսինքն ինչ չգիտեմ, ինչ նկատառումներով չեն համագործակցել, այսինքն փակված ինչ են մտածել, չգիտեմ, նույնն էլ Երևանում։ Եվ բայց հիմա ինչի համար եմ ասում։ Հիմա այս տարվանից մենք մեր 500 կիլոմետր ճանապարհների տրամաբանության մեջ Երևանի համար պետք է 50 կիլոմետր ճանապարհ նախատեսենք, այսինքն 500-ի մեջ, որը պետք է ճանապարհային դեպարտամենտը իրականացնի, Երևանի քաղաքապետին էլ ես ասել եմ, որ մենք պետք է այդ տրամաբանությամբ աշխատենք, եւ Գյումրիում էլ իհարկե մենք հիմա մեծ ծրագիր անում ենք անի թաղամասի համար, այդտեղ էլ պիտի մտածեք, պարոն Խաչատրյան, պարոն Խուդացյան, առաջարկ ներկայացնենք, որովհետեւ մենք չենք կարա տենց ուղակի բան անենք, հետո post factum գնանք այդ իրավիճակը արձանագրենք։ Պիտի լուծումը գտնենք, որ ամեն տարի Գյումրիում էլ որոշակի ներդրումներ անենք, որպեսզի սենց վիճակներ չլինեն։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Պարոն վարչապետ, ձեր հանձնարարությամբ Գյումրիի մեջ նախորդ տարի արդեն սկսել ենք Շիրակացի փողոցի հիմնանորոգման աշխատանքները, այնտեղ ջրագծի հետ կապված որոշակի հարցեր կան եւ աշխատում ենք, որ այդ հարցերը ավարտելուց հետո աշխատանքները շարունակենք եւ այս տարի ավարտենք։ Այս տարի սկսում ենք նաեւ Գյումրիում Խորենացի փողոցի ասֆալտապատման աշխատանքները, նախորդիվ ավարտել ենք Գյումրիում բարեկամության օղակի ուրեմն միջին նորոգման աշխատանքները եւ ամենափրկիչ եկեղեցուն հարակից հատվածի նորոգման աշխատանքները, ինտենսիվ աշխատում ենք Շիրակի մարզպետի աշխատակազմի հետ, հասկանալով, որ քաղաքում ենթակառուցվածքների վիճակը մեղմ ասած լավ չի, փորձում ենք այնտեղ եւս մասնակցություն ապահովենք։ Ունեք ասելու լրացուցիչ բան Արուշյանի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն նախարար ներկայացրեց, ուզում եմ մենակ ավելացնել, որ անի եւ ավստրիական թաղամասերի նախագծման գործընթացը արդեն սկսվել է, նաեւ Խորենացի փողոցի նախագծման գործընթացն արդեն սկսվել է եւ մենք շուտով նախագիծը կունենանք ու կառավարության միջոցներով վզեվի ծրագրով կարողանանք նաեւ ասֆալտապատման աշխատանքները սկսել, որը միայն փողոցները չեն, նաեւ մայթերն են ներառում իրենց մեջ, լուսավորությունը, ամբողջը մեծ թաղամասը հիմնանորոգվելու է։ Այս վերջերս էլ չէ Գյումրիում մի փողոց ավարտ է դեռ ընթացքի մեջ է։ Բարեկամության օղակը ավարտել ենք ամբողջությամբ, ամենափրկիչ եկեղեցու մոտի հատվածը ավարտել ենք ամբողջությամբ, ես ցեզ զեկուցել եմ։ Եվ իմիջայլոց ես այսօր տեսանյութ էլ տեսա, շատ լավ տեսանյութ էր
ուրախությամբ արձանագրում եմ, որ Գյումրիի շատրվանները, որ էլի մեր ծրագրերով է, չէ, իրականացվել, նորմալ շատ գեղեցիկ շատրվաններ ա ստացվել եւ արդեն իհարկե Ֆրանսիայի նախագահի այցի առիթով աշխատել էր, բայց պարոն Արուշանյան այնտեղ երաշտական մենյուին առանձնահատուկ ուշադրության անհրաժեշտություն կա եւ իհարկե ծիծաղում ենք, բայց հարցը լուրջ է, այնպես որ խնդրում եմ ապահովել բոլոր մարմինները, ովքեր այդտեղ կարան ներգրավվածություն ունենան, այնուամենայնիվ պետք է շատ ուշադիր լինենք, որ կներեք արտահայտության ծիծաղելի վիճակների մեջ չհայտնվենք։ Այդ տասնյակ միլիոնները չեմ էլ հիշում շատրվանի արժեքը ինչքան էր, դրա համար չենք ծախսել, էլի, որ վերջում երկիրը ծիծաղելի վիճակում հայտնվի։